չեն ուտում, թող չուտեն։ Երբ որ կմեծանան, ուշ կլինի, էլ բանջար չի լինի։ Երևի ձայնս որտեղից որտեղ լսեց։ Հա, ահ պղպեղ ու բաբոսա սխտոր մածնով էր մատուցում։ Չեն ուզում օգնես ախր։ Խառնի։ Ապրես, ապրես, համով էր շոկոլադը։ Երազանքները իրականանում են։ Մեկ-մեկ։ Կերպը գնաց։ Սա ես հացով եմ սիրում ուտել, բայց մեր ունեցածը լավաշ է։ Հիմա մի հատ համը տեսնեմ։ Ահ, սրանից լավ բան կա աշխարում։ Մեկ էլ սա է։